Քրոնիկ գլխացավեր, միգրենոզ, կլաստերային ցավեր, քրոնիկ պարանոցի եւ ծործորակի ցավեր։ Մենք բոլորս գիտենք ինչքանով ենք դա ստիպում հիվանդին ենթարկվել եւ նվազեցնում է իր կյանքի որակը։ Հսկայական դեղորայքները օգտագործելով ցավազրկող որևիցե արդյունք սովորաբար այդ տիպի հիվանդները չեն հասնում։ Բացի դրանից, հիվանդի մոտ որոշ դեղորայքային բուժումից, օրինակ սումատրիպտանից, տրիպտանի կարգի դեղորայքներից առաջանում է կախում եւ հենց այդ դեղորայքից կարող առաջանա գլխացավեր, աբուսուսային ցավեր այսպես կոչված, որոնք շատ դժվար լուծում ունեն։ Մեծ մասամբ այդ ցավերով տառապող հիվանդներին հնարավոր է օգնել այդ խնդիրը լուծելու։ Փոքր սրսկումը, բոտոքսի ներարկումը ցույց է տալի հնարավոր է թե չէ երկարատև մշտական պերսպեկտիվայով լուծել այս խնդիրը։ Սրսկվեք բոտոքսը եւ կայացրեք ձեր որոշումը։ Զանգահարեք ստորին նշված հեռախոսահամարով եւ մենք օգնենք ձեզ։